Ես տեսնում եմ, թե ինչ են անում այդ մարդիկ. Եվ ցավն այն է, որ երբորդ վտանգից մենք ունեինք դուրս գալու շատ հեշտ քաղաքակիրթ լուր և մեր ժողովրդի կողմից գնահատվելիք և աշխարհի կողմից հարգանքի արժանի մի լուծում. Դա իմ այն առաջարկն էր, որ ես արել էի երկու նախագահներին. Թե մեր շարքերում էլ շատ մարդիկ կային, որ չհասկացան դա. Սկսեցին խոսել, թե ինչպես կարելի է դաշինքի առաջարկ անել այնպիսի մարդկանց, որոնց հետ մենք ունեցել լրջագույն բախումներ, որոնք հսկայական վնասներ են տվել մեր ժողովրդին և այլն և այլն. Այս զգացական տեսակետից նորմալ արձագանք է, բայց քաղաքական տեսակետից սրա արժեքը զրոյական է. Բացատրել եմ, երբ որ ազգը վտանգվում է, պետությունը կանգնած է վտանգի առաջ, բոլոր նորմալ քաղաքական ուժերը, որքան էլ իրար հոշոտած լինեն, որքան էլ իրար բզկտած լինեն, գալիս է մի պահ, հասկանում են, որ վտանգվում է երկիրը, վտանգվում է պետությունը. Այս դեպքում ամեն ինչ մոռացության է մատնում և լծվում են երկիրը որքի կանգնեցնելու խնդրի. Հիմա, եթե Քոչարյանը և Սերժ Սարգսյանը համաձայնեին իմ առաջարկին, պայմանն էլ գիտեք, մի պայմանով, որ ոչ ես, ոչ իրենցից որևէ մեկը չենք հավակնում պետական որևէ պաշտոնի. Ստեղծում էինք մի տեխնոկրատների կառավարություն, լուրջ մի կառավարչով և հանգիստ նաև այդ կառավարությունը ունենալով այսպիսի քաղաքական ուժերի աջակցությունը հնարավորություններ ստանում 1-2 տարում ոտքի կանգնեցնել այս պետությունը։ Ես դրան 100%-ով հավատացած եմ, բայց հարցի մի կողմն է, մյուս կողմն այն է, եթե այդ պատկերը հաջողվում էր, այսօր Նիկոլի ֆենոմեն գոյություն չէր ունենում։ Չէր ունենում, Նիկոլը կարող էր գուցե դրանից 1-2 շաբաթ հետո թողներ փախչեր Հայաստանից։ Ուրեմն այդ ընտրությունների բոլոր բացասական հետևանքների գլխավոր մտավորները Ռոբերտ Քոչարյանն ու Սերժ Սարգսյանն են, որոնք վիժեցրին այս պլանը։ Դուք չեք տեսնի որևէ լուրջ արձագանք այս առաջարկի նկատմամբ, և Արտասահմանից են եղել, և Ռուսաստանից, որ սա համարել են մի հրաշալի լուծում։ Ես զարմանում եմ, ինչպես Ռոբերտ Քոչարյանն ու Սերժ Սարգսյանը չհասկացան այս բանը, այսինքն ինչքան վնաս տվել են այս երկրին իրենց 20 տարվա իշխանության ժամանակ, իրենք հիմա պատրաստվում են ավելի մեծ վնաս տալ այս երկրին։ Հեքիաթ չի, հավատացեք, լուծված էր այս հարցը։